Դիանա ջան, ուրեմն այնքան վերջերս նոր մարդ ա միացել մեր ստաֆին, այդ մի կողմից խոսում ա, որ մենք բարգավաճում ենք, աճում ենք, մեծանում ա ստաֆը, մյուս կողմից ինձ համար սենց շատ դողացող շրջան ա սկսվել, որովհետև ես վախենում եմ, որ նոր եկողների պատճառով և նաև մասնակցությամբ կփոխվի Beauty Fabric-ի ընդհանուր ԴՆԹ-ն։ Երբ որ մեզ միացար, ի՞նչն էր քեզ ահավոր անհանգստացնում։ Քանի որ Beauty Fabric-ը միշտ high level-ում ա եղել, մտածել եմ, որ բավարարեմ այդ պահանջները ամենաբարձր մակարդակով մատուցելու համար։ Իսկ հիմա, օրինակ, որ արդեն ներսում ես, արդյոք քեզ այդ նույն բանը այդքան դժվար ա թվում։ Չէ, ավելի հեշտացել ա։ Իսկ դու ի՞նչ ունես լրացնելու թարթիչների ուղղության մեջ։ Կա՞ տես մի բան, որ պակասում ա ու դու ես ուզում անես։ Մտածում եմ ինչ-որ նոր թարթիչների ձև, որը հայացքը ավելի ընդգծված ու սիրուն կդարձնի։ Մշակման մեջ ես։ Գիտես, պարտադիր չի, որ գաս ու ստեղծագործես։ Սկզբում պետք ա ոլորտում նախ շատ լավ կոպիրովկաներ անել։ Երբ որ գալիս են ու առաջին պահից ուզում են ստեղծագործեն, ես արդեն դրանից վախենում եմ։ Ինձ համար սկզբնական շրջանում բոլորի աշխատանքի մեջ կարևոր ա լավ տրված աշխատանքը կրկնօրինակել, այսինքն ցույց տալ նկար ու մեկը մեկին ստանալ այդ նույն աշխատանքը։ Ինձ թվում ա վատ բան չի ասել, որ հիմա ես, օրինակի համար, մշակում եմ իմ ձեռագիրը։ Ես իրականում շատ եմ փորձել կոպիրովկա ասվածը, շատ ա եղել, որ նկար կամ լիցք հավանել եմ, փորձել եմ նույնը կատարեմ, բայց հիմա շատ ավելի փորձում եմ իմ ձեռագիրը ընդգծվի լիցքի մեջ։ Լավ։ Այդ ճիշտ ա, որ ասում են Աշխենը ահավոր խիստ ա։ Չէ, ընդհանրապես։ Ոնց խիստ չէ։ Լավ, ո՞ր խիստերից են։ Այն խիստերից, որ ընդհանրապես չի նեղացնում։ Չեմ նեղվում այդ խստությունից։ Մտածում եմ ամեն անգամ, ասում են՝ դու չես դիմանա, ինքը ահավոր խիստ Չէ, ա։ իրականում ինձ ոչ մեկ տենց բան չի ասել, չեմ էլ զգացել։ Դե քանի որ դու տալ ես, սկզբում հարսիդ էիր ուղարկել մի հատ Լուիզային փորձելու, ինքը որ տեսավ լավ ա, հետո դու որոշեցիր, որ կարաս ստեղ լինես, դե հարսը շուստրի ա, չէ՞ միշտ։ Չէ։ Այսինքն ծանոթով ես եկել մեր սալոն։ Այո։ Այդպես ա ստացվել։